Չես թալանել։ Պարզում է, որ ցավոք սրտի ոչ էլի։ Ոչ մանել ես։ Ինչ ունենք ծախել ենք համարյա։ Ոնց անենք։ Վերցնենք տանենք Իջևան խանձենք, ինչ անենք։ Բարմեն մարդկանց տուն ինչ պետք է անեն։ Սովորական քաղաքացին ինչ պետք է անի։ Այսինքն մարդուն կարելի է խաբել։ Մի անգամից ԿՊ-ի նախաձեռնությամբ փոփոխություն կատարեն, Սևանա լճի անունը փոխեն դնեն Գյոյչը։ Ոնց ասին են ցանեն։ Այդ հիմնական մեղավորը պատասխանատունը միայն Նիկոլ Փաշինյանն է։ Նույնիսկ մի րոպե ասում եք Նիկոլ Փաշինյանն ասում է, ղալատ անում որ ասում է։ Նիկոլ Փաշինյանի ասելով է այս երկիրը կառավարվում։ Օրենքներով։ Հիմա չեն կատարում, ասում չեն կատարում, լավ ենք անում, չեք ուզում եկեք մեզ հանեք։ Դե իրանք Այսինքն հիմա որս որտեղ հասնի, որին հասնի, տեսկելի, ոչ մի հավ իր մահով չի մեռել։ Ուրդ։ Այսինքն կարող ենք ֆիքսել, որ 2018 թվականին իշխանությունը ուզեցավ որ լինի իշխանափոխություն։ Իրանք մտածում էին, որ պիտի նախագահի աղբերը կոռուպցիայով չզբաղվի, ազգային ժողովի նախագահի աղբերը զբաղվի։ Իմպիչմենտ չի լինելու, ոնց հասկացանք։ Դե ինչու՞ չի լինելու, որ Դու Սերժ Սարգսյանի թիմից չես, Ռոբերտ Քոչարյանի թիմից չես։ Նիկոլ Փաշինյանը որ չլինի, Ալեն Սիմոնյանը Նիկոլ Փաշինյանը անձի նկատի չի։ Վարդաշեն կլինի երևի։ Ողջույն։ Կյանքի շարժիչ ուժը էներգիան է, ակտիվությունը։ Այսօր իմ հյուրն է երևի թե Հայաստանի քաղաքական հասարակական դաշտի ամենաակտիվ քաղաքական հասարակական գործիչ Էդգար Ղազարյանը, ով միայն այս տարվա ընթացքում արդեն հասցրել է տալ 400-ից ավել հարցազրույց։ Ողջույն Էդգար։ Շնորհակալ եմ, որ համաձայնվեցիք եկաք ինձ հյուր։ Հենց ամենասկզբից հարցնեմ, ինչ իմաստ եւ արդյունք ուներ այս 400-ից ավել հարցազրույցներ տալը։ Այդ հարցազրույցներից ոչ մեկի նախաձեռնության հեղինակը ես չեմ, բացի իհարկե իմ հաղորդումները, որոնք հեղինակային են, օրինակ կան հաղորդումներ, որոնց հեղինակը ես եմ, իր դրանց մեջ է այդ հաշվարկի, ասենք օրինակ 168-ում ես թեմատիկ զրույցներ եմ վարում ամեն երկուշաբթի կամ Անտիֆեյքում Ղազարյան versus նախագիծը կա, որը շաբաթը 2 անգամ հեռարձակում է կամ հայկական երկրորդ հեռուստաալիքով ամբասադոր ոդքասթը 168-ում Դավիթ Սարգսյան մենք երկու ճակատ Ինչ ես անում այդքան Էդգար։ Դրանցից բացի մյուս բոլոր հարցազրույցները ոնց որ սա իմ նախաձեռնությամբ չի, ձեր, այսինքն լրատվամիջոցը օգուտ տալիս է ի վերջո, արդյունք, օգուտ։ Օգուտ նայած ինչ իմաստով, այսինքն ինձ համար դա միայն ծանրաբեռվածություն է, դա միայն հոգս է, դա միայն դժվարություն է, որովհետև ամեն հաղորդման, ամեն հարցազրույցի ես ուղղակի չեմ արտանում ու գնում։ Ես նախապատրաստվում եմ, այսինքն հատկապես թեմատիկ զրույցները կամ այդ իմ հեղինակային հաղորդումները ես երկար նախապատրաստվում եմ, այսինքն նյութեր եմ հավաքագրում, նյութեր եմ ուսումնասիրում, որպեսզի իմ խոսքը նաև լինի հիմնավոր, փաստարկված։ Այսինքն դա ինձ համար շատ մեծ հոգս է, շատ մեծ ծանրաբեռվածություն է եւ ես ամեն մի հարցազրույցից առաջ երկար տանը աշխատում եմ։ Այդ իմաստով ես միայն ինչ-որ բան կորցնում եմ ինձնից, իմ ընտանիքից, իմ ժամանակից, իսկ հանրային կյանքի իմաստով կարծում եմ, որ դա օգուտ է, առաք դեպքում ես դա ընդհանրապես չէի անի, որովհետև ես իմ կյանքի ընթացքում ձեռք եմ բերել որոշակի գիտելիքներ, իմ աշխատանքի ընթացքում ձեռք եմ բերել որոշակի փորձառություն, հմտություններ, որոնք մշտապես եղել են հանրօգուտ, այսինքն ես մասնավոր ձեռնարկատիրությամբ երբեք չեմ զբաղվել, միշտ ծառայող եմ եղել, այսինքն իմ բնույթով ես հանրային ծառայող եմ եւ հանրային ծառայության պաշտոններ եմ զբաղեցրել, այսինքն իմ ամբողջ կյանքի գործունեությունը միտված է եղել հանրությանը եւ հիմա էլ է այդպեսին, այսինքն այն ժամանակ ուղղակի վարձատրում եմ, որովհետեւ նաեւ պաշտոն եմ զբաղեցնում, հիմա չեմ վարձատրում։ Այստեղ առաջանում մի հատ օբյեկտիվ հարց, ինչպես է վաստակում քո գումարը։ Բոլորին կհուզի այդ հարցը, որովհետև տարբեր մարդկանց պրոյեկտներ կարող է լինել, հա, տարբեր ժամանակահատվածներում։ Եվ խնդրում եմ մեր տաղավարում բացահայտիր այդ հարցը։ Նախ ասեմ դες, որ ես ինչ դիրք, ինչ պաշտոն է որ ունեցել եմ, մեր ընտանիքը միշտ ապրել է չափազանց համեստ կյանքով։ Չես թալանել։ Պարզում է, որ ցավոք սրտի ոչ էլի։ Ոչ մանել ես։ Հիմա հաստատ չի եղել, հիմա լավ է, որովհետև ասենք դա դժվարացնում է նաև իմ ապրուստը հիմա այս պայմաններ, բայց ասենք երբ որ ես մարզպետ եմ եղել կամ դեսպան եմ եղել,
իմ ընտանիքի կյանքը, կենցաղը, իմ դիրքը հասարակության մեջ սոցիալական իմաստով գրեթե չի տարբերվում այն վիճակից, որ հիմա ես ունեմ, այսինքն ես միշտ էլ ապրել եմ իմ վաստակին համապատասխան, իսկ դա միշտ համեստ է եղել, այսինքն ես տենց երբեք հարուստ մարդ չեմ եղել, եւ որ լավ կյանքի սովորածել եմ, եւ հիմա իմ համար դժվար է լինի։ Բայց նախկին թալանչիների օրոք պաշտոն ես ունեցել, ո՞նց ես կարողացել։ Դե ասենք օրինակ ես մեր մարզպետարանի ֆինանսական վարչության պետին օրինակ զանգում եմ, հարցնում եմ, ասում եմ, ես չգիտեմ դու աշխատավարձի սպասող մարզպետ տեսել ես թե չէ, բայց ասա տենենք փող եփ ենք դա։ Ես իմ վաստակին համապատասխան եմ ապրել եւ դա օգնում է հիմիկվա դժվար վիճակին հարմարվելուն էլ, այսինքն իմ համեստ վաստակը, որ կա մեր ընտանեկան գույքը կառավարելուց, ասենք իմ ծնողներից ստացած ժառանգությունը, ինչ ունենք ծախել ենք համարյա։ Հեղափոխությունից հետո, 2018-ի դեպքերից հետո։ Բաց այդ մենք մեր ընտանիքում նաև միշտ այնց ընդհանուր ընտանիքում տնտեսություն վարելու մշակույթ ունենք իմ քույրերի հետ, իմ հարազատների հետ, իմ ընկերներն են ինձ օգնում ես դժվար իրավիճակում հասկանալով, որ ես իմ համար դժվար ժամանակաշրջանը անշահախնդրորեն, ասենք, որևէ քաղաքական ուժի կամ քաղաքական կուսակցության կամ այտենց հանրությանը հայտնի գործի հետ ես հիմա նման առնչություններ չունեմ ֆինանսական։ Ինչ են այդ դեպքում քեզ կապում Սերժ Սարգսյանի հետ։ Կարծում եմ այդ կապը այնքանով է, որ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում եմ ես բարձր դիրք ունեցող պաշտոններ զբաղեցրել։ Ես մարզպետ եմ նշանակվել Սերժ Սարգսյանի կողմից, դեսպան եմ նշանակվել, բացի այդ ես մինչև այդ պաշտոններ նշանակվել է նաև հանրապետական կուսակցություն։ Բայց Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո էլ չէ, որոշ ժամանակ աշխատել ես։ Չէ, աշխատել եմ, բայց իր հետ կապ չի ունեցել, այսինքն երբ նա եկավ իշխանության, ինձ անմիջապես հետ կանչեցին Լեհաստանում Հայաստանի դեսպանի պաշտոնից, ու այդ հետ կանչելը քաղաքական հանգամանքներով էր պայմանավորված, որովհետև իրանք էլ էին արձանագրել, որ Լեհաստանում իմ գործունեությունը շատ ֆունկցիոնալ է եւ արդյունավետ, իրանք էլ ունեն այդ արձանագրումները, բայց միայն քաղաքական նկատառումներով ինձ անմիջապես հետ կանչեցին։ Ինչու՞ չպայմանավորվեցիք Նիկոլ Փաշինյանի հետ։ Լիքը մարդիկ կային, ովքեր գնացին պայմանավորվեցին նույն հանրապետական կուսակցությունից, շարունակեցին աշխատել։ Ես տենց խնդիր չեմ էլ ունեցել անկեղծ ասած, իր հետ պայմանավոր, ասենք, անմիջապես հրաժարական չեմ էլ ներկայացրել, որովհետեւ դեսպանի առաքելությունը իր առանձնահատկություն ունի, որովհետեւ դա արտերկրում պետություն ներկայացնելու ծառայություն է, այսինքն ոչ դիմել եմ, խնդրել եմ, որ իրանք ինձ նոր պաշտոն տան, առաջարկեն, չգիտեմ իմ հետ համագործակցեն, ոչ էլ դեմարշներ եմ արել, այսինքն բոյկոտել եմ աշխատանքը։ Տրամաբանական իրանք էլ են այդ որոշումը կայացրել, ես էլ Նիկոլ Փաշինյան իմ համար միշտ անընդունելի գործիչ է եղել իր գործունեության հասկանամ կներից, որ ընդհատում եմ, քանի որ 2018 թվականին կարծում եմ շատերը չէին գիտակցում եւ հասկանում, հա, որ Նիկոլ Փաշինյանը կարող է անընդունելի լինել։ Ինչպես ստացվեց, որ դու հենց այդ ամենասկզբից ես դա հասկացել։ Ճանաչել եմ Իրանն, ասենք, ես միշտ ակտիվ հասարակական գործունեությամբ եմ զբաղվել, քաղաքական գործունեությամբ, իր այդ անձնական շփումներ գրեթե չեմ ունեցել, շատ քիչ առնչություններ եմ ունեցել, որտեղից միայն իր կոռուպցիոն էությունն եմ բացահայտել, ասենք ինձ համար ինքը միշտ տպավորված է եղել որպես կոռուպցիոն գործիչ, զազրախոս, անմիտ, թերուս, ինչքան որ առնչվել եմ եւ իր հրապարակային գործունեությունն էլ ինչքան որ տեսել եմ, նա իմ վրա միշտ բացասական տպավորություն է թողել եւ ես ասենք իր առաջնորդությունը երբեք չեմ ընդունել, երբեք չեմ մտածել, որ նա կարող հասարակության մեջ ինձնից ավելի բարձր դիրք ունենա ինքը, չգիտեմ, իմ վերաբերյալ որոշում կայացնող լինի կամ ես նրա առաջնորդությամբ ինչ-որ գործ նախաձեռնեմ իրականացնեմ, դրա համար համբերատար սպասել եմ, առաջինների թվում են ինձ պաշտոնից հեռացրել, ասենք երբ որ հերթը հասել է դեսպաններին պաշտոնազրկելու, ինձ առաջինների թվում են պաշտոնից հեռացրել, իսկ դրանից հետո ես Սահմանադրական դատարանում եմ պաշտոնավարել, իսկ դա իր հետ կապ չուներ, ինձ Հրայր Թովմասյանն է նշանակել Սահմանադրական դատարանում աշխատակազմի ղեկավար, որ ոչ միայն իր հետ կապ չուներ, այլ ճիշտ հակառակը։ Դրանից հետո Սահմանադրական դատարանը սկսեց թիրախավորվել այդ հարձակումը ՍԴ-ի նկատմամբ, այսինքն իմ պաշտոնավարման շրջանը համընկավ Սահմանադրական դատարանի, չէ, համընկավ այն ժամանակաշրջանի հետ, որ իրենք հարձակվեցին Սահմանադրական դատարանի վրա, ամբողջ այդ 2020 թվականի Վահե Գրիգորյանի ՍԴ դատավոր ընտրվել է բան այդ
Ծաղի մաշկի առաջ է եղել այդ process-ները, այսինքն ես ոչ թե իրանց հետ, իրանց պաշտոնավարման շրջանում աշխատել եմ իրանց հետ, այլ ճիշտ հակառակը։ Ու երբ որ Սահմանադրական դատարանում այդ փոփոխությունները արեցին, առաջի որոշումներից մեկը ինձ են հեռացրել։ Բայց հիմա օրինակ ավելի լավ չի, հիմա տեսեք կոռուպցիա չկա, իրենք ասում են որ չկա կոռուպցիա։ Ասելով ոչի։ Կա։ Ոչ չկա։ Հիմա կոռուպցիայի աննախադեպ բարձր մակարդակը կա ու բոլոր հնարավոր դրսևորումները կա ու նոր ձևեր կա, որ ժամանակին չի եղել։ Ոչ չկա կոռուպցիա, բոլոր Դե իրենք են ասում են մենք չենք թալանում, տեսեք ժողովուրդ, եթե ուզում եք հետ կան Իրանք տենց ասում են, իսկ երբ որ ես Ալեն Սիմոնյանի կոռուպցիոն գործունեության մասին փաստերով, մամուլի հրապարակումներով, իր գույքի եկամուտների հայտարարագրերով տեսանյութ են պատրաստում, ինքը ինձ դատի է տալի, ու այդ դատը շահում է, որովհետև դատավորը նախկին մարզպետի տեղակալ ում այդ պաշտոնին նշանակել է Նիկոլ Փաշինյանը, դատավորն էլ падգամավորի աղբեր է մի պարլամենտում, որտեղ պարլամենտի նախագահն ինքն է։ Տենց են ասում, որ կոռուպցիա չկա, այսինքն ասողի բերանը փակելով, նրան տուգանքների տակ դնելով, այդ զով են ասում, որ կոռուպցիա ոչ չկա։ Մնայեք, ոսկե հորթը փաստավավերագրական տեսանյութը YouTube-ում առկա է։ Հիմա նայենք։ Իսկ նախկինում կար կոռուպցիա։ Միշտ էլ եղել է Հայաստանում, բայց հիմա աննախադեպ չափերի է։ Այնպես ոնց որ հիմա է, երբեք չի եղել։ Ես վերջերս նայում էի ոստիկանությունը պարզվում է վերջին տարիներին մոտ 2 թե 3 անգամ, հստակ չեմ հիշում, բայց հաստատ 2 անգամ ավել ֆինանսավորում է ստացել, ավելի շատ գումար է ծախսվել, բայց հանցագործությունները աճել են։ Նույն վերջին տարիներին, երբ համեմատում ենք 2018-ին եւ հիմա, էականորեն աճ է գրանցել։ Ինչպես է ստացվել, որ մարդիկ ծախսել են կրկնակի ավել գումար, բայց ունեցել են շատ ավելի վատ արդյունք։ Որտեղ ոստիկանության խնդիրը փոխվել է, այսինքն եթե ոստիկանության խնդիրը ժամանակին հասարակական կարգի պահպանություններ եւ իրենց միջոցներով այդ խնդիրը լուծում են, հիմա ոստիկանության խնդիրը փոխվել է։ Հիմա իրենք իրականացնում են մեր Նիկոլ Փաշինյանի պահպանությունը։ Հասարակության թողել են մի կողմ, միայն Նիկոլ Փաշինյանի պահպանությամբ են զբաղվում։ Դրա համար իրենց ֆինանսավորում ավելացել է, հասարակական կարգով չեն զբաղվում։ Այսինքն ինչքան հանրահավաք ալնում ընդդիմության, կապ չունի մեծականական։ Չէ, ուրիշ բան եմ ասում։ Փոքր թեկուզ հանրահավաք ալնում, քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետը, որը ոստիկանության պետի տեղակալ է, Վարդան անունը, այնտեղ կանգնած է։ Ասեք ես ուզում եմ իմանամ, ինքն ինչ գործ ունի։ Քրեական ոստիկանությունը, ոստիկանության այն ճյուղն է, 4 հիմնական ուղղություններից մեկը, որը պետք է զբաղվի քրեական տիպի հանցագործությունները կանխարգելելով, բացահայտելով, չէ՞, այսինքն այդ հանրահավաքում քրեական հանցագործ չկա։ Բայց հասարակական գործիչներ են, բաները, եթե նույնիսկ մի հոգի եկել է, բան, օպերատիվ մի աշխարհ վարչության պետը գլխավոր պատասխանատուն առ բայց այդ 4 ոստիկանության պետ իր սաղ տեղակալներով ընդ մի անկյունի վրա կանգնած են։ Ես մենակ դրանք չեն գալի կանգնում ընդ։ Իսկ դա մի երկիր է, որտեղ արդեն մարդուն հետում են հյուրանոցից վերցնում են, սպանում են, դիակը տանում գցում են գայի պոստի մոտ, սպանողները փախնում են։ Դες բան ա եղել վերջի շրջանում մեր երկրում։ Բայց Վարդան գալի մեր հանրահավաքներին է մասնակցում։ Կարող է իր ինտելեկտուալ զարգացման, գիտելիքի, ինֆորմացիայի ստացման իմաստով օգտակար է, բայց այդ կարա գործից հետո տունն էլ անի, YouTube-ով սա տեսագրվում է ուղի եթերա, բան պետք չէ որ ինքը կային ինձ։ Ավելի լավ են գնա իր գործով զբաղվի, չէ՞։ Ասենք դուք տեսել եք մի հատ հանրահավաք լինի, Խուդինյան ընդ չլինի։ Խուդինյանը ամբողջ երկրի բարեկային ծառայության պետն է, ոչ միայն Երևանի կենտրոնի, այլ նաև Կապանի, Վայքի, Գյումրի, Վանաձորի, չէ՞, ինքը պետք է իր երկրում իր ծառայությունը ղեկավարի, չէ՞։ Էդգար, բայց նաև տես կալանավորված են, չէ՞, օրինակ սրբազանները եւ մարդիկ ասում են, որ զինված հեղաշրջման փորձ են նախապատրաստել։ Գուցե հանրահավաքների ժամանակ գալիս են, որ բացահայտեն նոր մարդկանց, ովքեր զինված հեղաշրջման որ ասում են դառնում են ծիծաղի առարկա, այսինքն զինված հեղաշրջում բանը ահաբեկչությունների նախապատրաստում ծուխով։ Ասենք գնացել են սրբազանի տնից, ծուխ են հայտնաբերել մանուշակագում, փեթակ ծախում են։ Այդ ծուխն էր ահաբեկի, եթե ծուխով կարելի ահաբեկություն անել, ուրեմն երեխեքի սաղի ծնունդներին ով մասնակցում է պետք է բռնեն։ Գնացել են սրբազանի տնից, հանել են 2 հատ այն խլապը ցանում են տորտ փչելուց, որ պայթում այդ կոնֆետի թափում այդ թղթերը բան, 2 հատ։
ահաբեկչությունը։ Ինչքան ծնունդալում ցան բռնեն, երեխեքի ծնունդները, տորտը փչես պիտի բռնեն։ Էտա դրանց ասած ահաբեկչությունը։ Ասում է խոտը պիտի բերեին, տուկերը դնեին, թունել ոչ խոտը կա, ոչ բերողը կա, ոչ ավտոն կա։ Երևի անհանգստացել են, թե խոտն չեն վառում, եթե կարելի է ուտել։ Բայց ձայնագրությունները։ Ինչ ձայնագրություններում ինչ ասում։ Ձայնագրություններում ասում է երկիրը պիտի սենց մենք պիտի կառուցենք շվեյցարական մոդելի պետություն։ Էդի համարվում է ահաբեկչություն, որ սրբազանը քննարկում է մեկի հետ, որ ուզում են մեր երկիրը կառուցեն շվեյցարական մոդելով։ Դա դիտարկվել է որպես այս ձայնագրությունների։ Հիմա օրինակ եթե ես ընկերուհուս հետ քննարկեմ, նույն որ ուզում եմ գնամ, այս անեմ, այն անեմ, ազգային ժողովը պայթացնեմ, ջղայնացած, ներվայնացած քննարկեմ, հա, նման գործողություններ անեմ, պետքա սատկացնել սրանց, ամեն օր քննարկում են, չէ՞, մարդիկ իրանց տներում տարբեր տիպի բաներ, մեկը սատկացնում անդիմությանը, մեկը իշխանությանը, դա հանցագործություն է։ Ախլը այդ ձեր ասածը մասնավոր զրույցներ բան չէ, սրբազանի տնից էլ ասեք, մասնավոր զրպա էդի ոչ թե հրապարակային ելույթ այլ է ոչ թե իրական գոր, մարդիկ ասենց ոնց որ հիմա թե դրան ամեն ինչից խոսեն, դա չի դառնում, չէ, իրական վտանգ, բայց իրական վտանգ չանմա Նիկոլ Փաշինյանը։ Հենց ասում է ես ձեր արժեքային համակարգը խեղում եմ, Ղարաբաղյան շարժումը, եթե դեմ եք ելեք հեղափոխություն արեք։ Բայց սխալ է ասում։ Բայց հեղափոխության կոչը էդի բան է, այսինքն հեղափոխություն ոնց անենք։ Ոնց անենք։ Վերցնենք տանենք Իջևան խանձենք, ինչ անենք։ Ինքը Իջևան խոզեր խանձում, չէ՞, նոր տարուն բանը։ Հիմա մենք ինչ անենք, ում տանենք խանձենք, ինչի տանենք, հեղափոխություն ոնց անենք, ինչ է նշանակում Ինքը ոնց արեց։ Մենք չենք ուզում հեղափոխություն անենք, մենք ուզում ենք իշխանությունն ընտրվի։ Մենք ուզում ենք, որ այդ իշխանությունը իր խոստումները կատարի։ Իր խոստումները գրած է։ ՔՊ-ի նախընտրական ծրագիրը խո ես չեմ գրել կամ դուք։ Իրանք են չէ գրել։ Հիմա չեն կատարում, ասում չեն կատարում, լավ ենք անում, չեք ուզում եկեք մեզ հանեք։ Բայց այդ ենք ասում։ Ո՞վ պիտի հանի, ազգային ժողովը պիտի հանի, բայց դրա համար ես ասում եմ իմպիչմենտի գործընթաց պիտի լինի, պիտի վարչապետին։ ՔՊ-ն չի ուզում հանի։ Ասում եմ մենք խումբ, դա լավ չէ, արդեն էլ են հանցավոր խումբ։ Իսկ քիչ նշանակում ՔՊ, падգամավորները պիտի, ինչ որ ուզում ես ՔՊ-ից էլի, ուզում ես ՊՊ-ից էլի։ Չեն ուզում падգամավորները անել։ Դե ոչ չեն, բայց իրանք падգամավոր են դրա համար, որպեսզի այդ խոստումները, այսինքն մարդուն կարելի է խաբել։ Խափում են, ասենք համարեն, որ խափում են, ասում են լավ ենք անում, չեք ուզում եկեք մեզ հեռացրեք։ Չէ, հիմա ասենք թե օրինակ նոր քիչ առաջ խոսում ենք իմ հանրային դիրքից պաշտոնից, ես ասենք մարզպետ եմ եղել։ Ասեմ ես արդեն նշանակվել եմ, ինչ կապ ունի մարզերում պետական կառավարման մասին հրամանագրում ինչա գրած, օրենքներում ինչեր են գրած, մեր երկրի սահմանադրության մեջ ինչա գրած։ Այ մարդիկ ինչ ուզում եմ այդ եմ անում։ Հա, բայց եթե վերահսկող մարմին չկա, եթե ոչ մեկ չկա, որ քեզ կարող է պատժի։ Այդ վերահսկող մարմինը գործադիր իշխանության ազգային ժողովն է, ու ազգային ժողովը կապ չունի ՔՊՍ, ՊՊՍ, ՇՊՍ։ Դու որպես падգամավոր պարտավոր ես վերահսկողություն իրականացնել։ Հիմա մենք որպես հասարակ ենք, հիմա կլի մեր երկրում ոչ թե ամեն հարցը քննարկելուց հլնենք խմբեր հավաքենք, զենք վերցնենք, խլապուշ կառնենք, ծուխ վերցնենք, այլ ամեն մարդ իր պարտականությունը կակլի երկրի սահմանադրության օրենքներում ոնց գրած է, մեր հասարակական կարգը այտենց կազմակերպի, ոչ թե հեղափոխություններով։ Սրանց ընտանիքում այս վերջի շրջանում նկատել եք, ինչ անում են խմբերով, այ մարդան չեք խմբով անում։ Ինչ անում եք սուսպուս արեք, ասենք դեթան ասում է բանը, այս առավոտը մի քանի օր առաջ գրել ասում խումբ հավաքենք, եթանք զորանոցներ են նայենք, այ մարդան չես խմբով էտում նայեմ։ Եթե ուզում ես ցույց տաս թե ինչ սպառազինությունները ձեռք բերե, ցույց տու, եթե չի կարելի ցույց տալ գախնիա, այն 50 հոգուն չես ցույց տա։ Խումբ հավաքենք, եթանք եկեղեցի, խումբ հավաքենք, այդ այ մարդ ինչ անում եք։ Դե ցույց է տալիս հասարակական աջակցություն, Էդգար, բայց 50 հոգին է իր աջակցությունը, գնելն է, բան դերասան, կլինի կետակ աջակցի էլի։ Ինչ անում են, գնելը մեկել են Արագածոտնի ջոյի պետ մեջնա։ Դե իրենք ասում են կարող եք դուք էլ արեք, հիմա նույն 2021 թվականին ընտրվեցին, այսինքն պատերազմի պարտությունից հետո ընտրվեցին, հիմա նորից ասում են ընտրություններ կլինեն 2026 թվականին, թող մեզ չընտրեն։ Չէ, ընտրությունը չի ապեր, բայց ընտրությունը ինչի համար է, որ դու քո նախընտրական ծրագիրը խոստումներով եթաս հասարակության մոտ, հասարակությունը քեզ իշխանություն տա, որպեսզի դա իրականացնես, չէ։ Չի իրականացնել, որն է մեխանիզմը, պատժելու։ Բայց չես իրականացնելու ու քեզ չեն հեռացնելու, ընտրությունը ինչի համար է։ Հեն նստի սպասի, Ալիևը կզանգի մի բան կասի, ոնց է չլի, շաբաթ մեկ մի բան կասի, չէ։
Մարդը այն էլ քննած չի, չէ, արտանում այն էլ հարցազրույց է, այդ հիմա գիտությունների ազգային ակադեմիայում ելույթ անելը, ասում է Սևան չի, Գյոչե է, ասած։ Ասում եմ, բայց չի ասել։ Հիմա սրանք միանգամից կարան աշխարհագրական տեղանունների մասին օրենքում միանգամից ԿՊ-ի նախաձեռնությամբ փոփոխություն կատարեն, Սևանա լճի անունը փոխեն, դնեն Գյոչը։ Ոնց ասին ինձ անեն։ Բայց այդ կա չի ասեք, մինչև հիմա իրանք Ալիևի ասածները չեն անում։ Այստեղ մի պահ կա։ Նայ, մարդիկ ասում են, եթե մենք խաբել ենք ժողովրդին, եկեք մեզ հանեք, չեք կարողանում հանել։ Չասեք ոնց հանեն։ Մասնակցել, էլի մեզ հիմա ասենք թե Սրբազան ուզում էր հաներ։ Ծուխերին առը որ հանեն։ Բայց Սրբազանը մարդկանց հավաքեց, չէ, հրապարակում եւ չէ իմպիչմենտի գործընթացը չնախաձեռնվեց։ Եղավ, բայց արդյունքը ոչինչ չեղավ, էլի գործողություն չեղավ։ Արդյունքը չի չեղավ, որովհետեւ իրանք բռնությամբ են պահում այդ իշխանը։ Հիմա ասենք թե Սրբազանը որ նախաձեռնել էր, հիմա ուր է։ Բանտում է։ Միքայել Սրբազանը որ ընդամենը մի հարցազրույց էր տվել, նա ուր է։ Բանտում է։ Բայց ինչքան ժամանակ հետո բանտում Ես հիմա որտեմ ստեմ, որովհետեւ պիտի պատրաստվեմ ամսի 18-ին այդամ դատի, որովհետեւ իմ դատն է, իմ խոսքի համար։ Աշոտյանն ուր էր, այնտեղ են դեր բանտում նստա։ Մամիկոն Գյումրի քաղաք այս տարվա ընթացքում 2025 թվականը երկու ընտրություն ա եղել։ Ասում եք ընտրություն լինի, մարդիկ այդան ընտրեն։ Երկու ընտրություն ա եղել 25 թվականին։ Երկու ընտրություններին էլ ԿՊ-ն ակտիվ մասնակցել է իր ողջ ներուժով, Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ, դրա համահավաքով, քարոզչություններով, ամեն երկուսում էլ պարտվել է, նույն օրն է եղել այդ ընտրությունը, երկուսն էլ դեպ արտահերթ։ Փարաքարի համայնքի ղեկավարը սպանվել է, Գյումրի համայնքի ղեկավար բանտում։ Հիմա ասենք թե ընտրությունն է, դրանք ժողովրդի կարծիք են նստում հաշվի առնում։ Լավ, հիմա համարենք իմպիչմենտ։ Եթե ժողովուրդը դեմ է, Նիկոլ Փաշինյանը նույն ասում է, հավաքեք, թող գա, հանրությունը պահանջի, ճնշում գործադրի նույն պատգամավորների վրա։ Մի րոպե, ասում եք Նիկոլ Փաշինյանն ասում է, ղալատ անում որ ասում է։ Նիկոլ Փաշինյանի ասելով է այս երկիրը կառավարում։ Օրենքներով, չէ՞ ոնց հա։ Դե տենց հա ստացվում։ Մի րոպե, սահմանադրությամբ եւ օրենքներով է կարգավորում։ Ինքը, չէ՞։ Մի րոպե, դե այսինքն հիմա տեսեք դուք ինչ եք ասում եք կա օրենք, կա սահմանադրություն, եւ կա մի հատ բանդիտ, որը ստեղծել է մի հատ փոքր խմբակ, որը չի ենթարկվում։ Հիմա մենք պիտի այդ սահմանադրություն բանը մոռանանք, դենանք այս բանդիտն ինչ ասում է իր ասածով էլ առաջնորդվենք։ Չէ, չենք մոռանում։ Ենթադրենք քո տարբերակով ենք առաջնորդվում։ Մարդիկ եկել են, խաբել են ժողովրդին։ Հիմա ասում են լավ ենք անում, եթե ժողովուրդը դեմ է, թող գա եւ արտահայտի իր դեմ լինելը։ Իրանք են հայտարարում, գրած չի ոչ միտեղ։ Օրինակ, այն որ ես ասում եմ պարլամենտը կարա անվստահություն հայտնի վարչապետին, դա գրած է սահմանադրության մեջ։ Իրենց հետաքրքիր չի։ Գրած է։ Եվ այսինքն ստացվում է, որ իրանց դեմ պայքարը այլևս պիտի քաղաքական գործընթացով չլինի։ Դե իրանք այսինքն հիմա որս որտեղ հասնի, որին հասնի, տեսկելի։ Չէ, բայց 2018 թվականին մարդիկ եկան, իշխանափոխություն արեցին, չէ՞։ Հա, ոնց արեցին։ Ոնց արեցին դու ասա։ Օրինական եղավ, չէ՞, ասեք սահմանադրություն, բայց այն ժամանակվա հիմիկվա տարբերությունն էր, որ այն ժամանակ մեր հասարակությունը ժողովրդավարական հասարակություն էր, որ կարելի էր կարծիք հայտնել չբռնվել, որ կարելի էր հանրահավաք անել ու այդ օրը 420 մարդու։ Բայց դա այդքան էլ այդպես չի, մինչև այն ժամանակ էլ են հետապնդվում ընդդիմադիրները, լրագրողները, հետապնդվում էին ծավալների իհարկե համեմատելի չեն ծավալները։ Օրինակ պետական պահպանության ծառայության պետը իր 4 ոտերով չէր ծեծում, չէ՞ լրագրողին փողոցում։ Դե ծեծել է եղել, բռնություն էլ է եղել, ամեն ինչ եղել է։ Բայց ելել է նաև իշխանության փոփոխությունը ոնց է եղել։ Ասենք ես օրինակ Վարշավայում նստած ու եթերով նայում էի, այն ինչ որ ոչ ինտերնետներ խափանվում, ոչ մեկին բռնում, այդ կոնկրետ 18 թվականի իրադարձությունների ժամանակ։ Այսինքն կարող ենք ֆիքսել, որ 2018 թվականին իշխանությունը ուզեցավ որ լինի իշխանափոխություն։ Չէ, 18 թվին կա ժողովրդավարական հասարակություն, որը ժողովրդավարական հասարակությունը իր տրամաբանությամբ բերեց փոփոխությունների։ Ու այդ փոփոխությունները եղած սահմանադրության շրջանակներում, ասենք ի՞նչն է։ Սահմանադրությունը թույլ տալիս է, որ ազգային ժողովը Սերժ Սարգսյանին ընտրեր վարչապետ։ Բայց հիմա այդ սահմանադրությունը թույլ տալիս է, որ Սերժ Սարգսյանը հրաժարական տա։ Հրաժարական է տվել։ Սահմանադրությունը թույլ տալիս է, որ ազգային ժողովը Նիկոլ Փաշինյանին ընտրի վարչապետ։ Ընտրել է։ Իսկ ամեն ինչ եղել է սահմանադրության եւ օրենքների շրջանակներում ժողովրդավարական պատկերացում է։ Իսկ հիմա ժողովրդավարություն չկա, սահմանադրություն չկա, օրենք չկա։ Մի հատ բանդա է, իշխանությունը զավթել է, նստել է։ Հենց դուրս ես գալի ասում ես, գիտես, դու ապօրինի ես պաշտոնավարում, ասում է բանդ։
Դրանց տունը խլապուշկա չկա, դրանց երեխեք ծնում չի ելե կամ չի լինելու, առած կլինեն փեթակից մի հատ։ Գնացեք բռնեք, տալեք նստացրեք։ Սերտ հերթով, սաղին։ Բայց ի տարբերություն 2018 թվականին փողոցները լեփ-լեցուն էին, մարդիկ պահանջում էին իշխանափոխություն։ Հետո ասենք Հիմա մարդիկ ժողովրդավարական հասարակությունն իսկ ով ասում, որ իշխանափոխության միակ ձևը փողոցների լեփ-լեցունը լինելն է։ Հիմա ասենք Վրաստանում եղան նախորդ կառավարության պարագայում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ ու կուսակցությունը իրանց իշխող կուսակցությունը անում մի քանի համայնքներում, ոչ բոլորում, մի քանի համայնքներում պարտվեց։ Վարչապետ հրաժարակ ընտրվեց։ Ոչ մի մարդ ոչ փողոցելա, ոչ սրանք գնում են տեղական ընտրությունների, որտեղ պարտում են համայնքի ղեկավարին կամ սպանում են կամ բռնում են։ Իշխանություն են պահում։ Ոչ թե իրենք են հրաժարական տալի։ Իշխանություն են պահում։ Հետո Ի՞նչն է սխալանում։ այդ իշխանությունը իր հորից է ժառանգություն ստացել, որ այդ մեր ժողովրդի իշխանությունն է։ Զավթել է։ Դրա համար ես ասում եմ, որ օրենքով նվաճել է։ Չէ, օրենքով չի նվաճել, ապօրինաբար է տիրած հետ։ 2018 թվականին ապօրինաբար է տիրացել։ 2018-ին է 21-ին է, որովհետև Բա ով թույլատրեց, որ ապօրինաբար տիրանար։ Դու թույլատրեց։ Երկիրը վերածվեց քաոսի, ադրբեջանա-թուրքական հեղափոխություն տեղ ունեցավ։ Իլհամ Ալիևը կարողացավ Հայաստանում իրականացնել իշխանության փոփոխություն։ Այսինքն կարող ենք ֆիքսել, որ 2018 թվականի իշխանությունները չէին նախատեսել, որ կարող է նման բան լինի։ Ես կարծում եմ, որ իրանք ինչ որ մի этаպում չէին տիրապետում այլևս իրավիճակին, զարգացումները պատշաճ կերպով չեն կառավարվել, ինչը հնարավորություն է տվել ճշտամական պետություններին Հայաստանում զավթել իշխանությունը։ Հիմա ով է մեղավոր այս ամբողջ իրավիճակում, որովհետև մենք միշտ քննարկում ենք, միշտ փորձում ենք գտնել որտեղից է կավուր գնաց, ինչու այսպես ստացվեց։ Արդյունքում մենք կորցրեցինք, բազմաթիվ կորուստներ ունեցանք եւ դեռ շարունակում ենք կորուստներ ունենալ։ Այդ հիմնական մեղավորը պատասխանատունը միայն Նիկոլ Փաշինյանն է։ Ինքը գլխավոր բա եթե ինքն է այդ հանցագործություններն անում, բա հիմա ասենք թե որ ասում ես բանը մեկը մյուսին սպանել է։ Մեղավորը սպանողն է։ Իսկ եթե մեկը տեսել է, որ մեկը ուզում է մյուսին սպանի, որ մեկի կովը գողանում են, այդ դատավորը որ կաշառքա վերցրածելնում, այդ կովի տիրոջն ասում են, չես գոմե հեռուսարքի, ինչի կողպեք չես դրե, բան այն գողացը այն դուժողը ասում է, հարգարժան դատավոր, այդ գողը սկի մեղք չունի։ Սա մեղքն եկա մեր։ Հիմա մենք ներկայաց մեղավոր ենք մանգալի, երբ որ գողը պատրաստ մեր աչքի առաջ դրած է։ Հիմա եթե մարդը մեկը սպանություն արե, մեղավորը սպանություն անողն է։ Դրա հետ միասին մենք կարող ենք նաև հասարակությունն է մեղավոր, մենք եթե լավ կրթական համակարգ ունենայինք, նա դպրոց էր գնացել, նա դպրոցում պետք է էր, դա կարելի է փիլիսոփա է։ Չէ, բայց եթե կար մեկը, որ պարտավոր էր տեսնել, որպեսզի այդ տարածքում գող չլինի, հսկեր։ Հա, պարտավոր էր հսկեր, բայց հայտնվում է գողություն անում։ Կամերաներ, հոսանք դիտել, հոսանք անջատած չլեր, բայց դե մեկ նախ գողն եկե գողություն արել է, չէ՞, այսինքն առաջին հերթին կա գող, որ այդ գողություն արել է։ Մենք հիմա դրան թողել ենք մի կողմ, ասում ենք դե հիմա գողեր այդ մարդը բայ դա աներ, էլ բայ ինչ պիտի աներ։ Բերեք դրանք հենց չի էր այդ գող։ Բացել է, չէ՞ որ եկել, լույսը անջատել է։ Եմ ասում էլի, մենք հիմա ասես գողին դրել ենք մի կողմ, ասում ենք հայ մա, այդ մարդը գող էր, այդ մարդը դա աներ էլի։ Էլ մատ բերեք դրանք ինչի էր նա դառը գող, ինչի է մեկը թույլատրեց որ այս գողին թողել ենք, ընկել ենք մեղավորներ ենք, տենց չի։ Այս մինչև գողը կարող է որ մեկն է ուղարկել այդ գողին, հերթականություն կա այդ առաջնահերթություն, այսինքն այդ առաջնային հանցագործություն արածին հələ մենք պիտի բռնենք բարով խերով ամբողջ ցեղով նավարով տանենք տնենք իրանց տեղը, այդ իրանց ԿՊ-ի փոքրիկ խմբակով։ Կենտրոն հիմնարկում կարող է այդքանին տեղ չլինի, բայց Վարդաշենն ու Բարաշենը տեղավորվեն։ Դրանք կանանց գաղութը, դե ասենք այդ բանին Սրբոյի Գայլանին ու Էդգար, բայց մենք վերացական բաներ ենք խոսում իրականում, ավելի շատ հեքիաթի ժանրին բնորոշ այս պահի դրությամբ։ 2026 թվականին էլի Նիկոլ Փաշինյանը չի ընտրվել։ Բա ինչ անելու։ Չէ, ընտրվելը չի ընտրվելու։ 2026-ին ինք իշխանությունը զավթելու է։ Ընտրությունը կարա լինի միայն այն երկրներ, այն հասարակ, որտեղ ժողովրդավարական հասարակարգ կա, որտեղ ազատ խոսքի հնարավորություն կա։ Բայց ախր աշխարհը ընդունում է, որ մենք ժողովրդավարական ենք։ Դու այսքան ժամանակ 2018-ից սկսած որևէ մեկը ասել է, որ մենք ժողովրդավար չենք։ Մի րոպե, աշխարհը դες ինչ գործ ունեմ։ Աշխարհում ամեն պետություն, ամեն կազմակերպություն իր շահերն ունի, չէ՞։ Իրանք իրան շահերով առաջնորդ։ Հիմա ասենք իմ մեղքը ո՞րն է, որ եվրոպական երկրները ռուս-ուկրաինական հակամարտության պայմանավորված, Ադրբեջանի Թուրքիայի հետ իրանց շահերով պայմանավորված, Միջին Ասիայի հետ ունեցած իրանց նավթագազային խնդիրներով պայմանավորված, ինչ որ դիրքորոշումներ են արտահայտում։
Ես հիմա պետք է խելքս տամ դրանց խելքի, ինչ ասենք ես ժողովրդավարության մասին պատկերացումներ չունեմ, չգիտեմ դա ոնց է, ինչ է, պիտի ենթադրենք մի հատ ուրիշ երկրի ղեկավար տեսակետ հայտնի, որ ես դրանով տեսակետ ձևավորեմ։ Իր շահերով հիմա ասենք թե Թրամփը իր տեսակետն է ասում, մեծ մարդ է։ Հələ այսքան ժամանակ Հայաստանի անունը ճիշտ չէ, մենակ գրավոր է, ճիշտ ասում։ Ինչ ասես ասել է Հայաստանին, այլ Ալբանիա, այլ այն Ադրբեջանին, Կամբոջա, խառնումա սաղ իրար հետ։ Հիմա ասենք ես նստեմ մտածում, ասեմ Թրամփն ինչ է ասում։ Ինքը իր երկրի շահերով իր որոշումներն է կայացնում, չէ՞։ Հիմա իր ինքը ասում է, որ Ադրբեջանի նախագահը great leader է։ Հիմա ես չգիտեմ, թե դեմոկրատական երկրի ղեկավարը ինչի է 20 տարվա բռնապետության ղեկավար Ադրբեջանի հետամնաց միջնադարյան, որը իշխանությունը ստացել է հորից, հերն էլ եղել է սովետական միության KGB-ի գեներալ լեյտենանտ։ Ես հիմա չգիտեմ, թե Թրամփը ինչի է սովետական միության KGB-ի գեներալի տղային, որի ամբողջ կարիերան կաված է իր հոր հանգամանքներով, հիմա 20 տարի բռնապետություն է դրել ու պատերազմական հանցագործը համարում great leader։ Ինքը իր շահն ունի, իր Նոբելյան մրցանակն ունի, իր երկիրն ունի, իր զորք ունի, որ պիտի բերի տեղակայի Իրանից, բայց դա ხო չի փոխում ժողովրդավարության մասին իմ պատկերացումները, չի փոխում։ Հիմա լուծումը ո՞րն է ի վերջո։ Impeachment չի լինելու, ոնց հասկացանք։ Դե ինչու չի լինելու։ Բա երբ է լինելու։ Ինձ թվում է պետք է լինի այն դեպքում, երբ որ մեր հասարակությունը այդ գաղափարը ընկալի իր էության մեջ, ես դրա այդ ընկալումը չեմ զգում, ում հետ խոսում ես մեծամասնությամբ դա չլող բան, սա հաշտվել են, դե իրանք ԿՊ են, իրանք չեն անի, սաղս հաշտվել ենք այն բանի հետ, որ լուլուն կարալի падգամավոր, լուլունի կարա տենց անեմ։ Չէ, հա, չենք հաշտվել, բայց ԿՊ падգամավորները շատ լավ տեղավորված են, շատ գոհ են իրենց կյանքից, շատ երջանիկ են։ Ինչը պետք է ստիպի իրենց, որ իրենք գնան եւ impeachment անեն։ Նոր մի քիչ առաջ մեր զրույցին չի սկսեցինք իմ հասարակական ակտիվությունից, չէ՞, որը իմ համար նյութական շահ չի, որը բարեկեցություն չի, հակառակը, որը պատճառ է հանդիսացել, որ ես զրկվեմ իմ նույնիսկ ակադեմիական աշխատանքից, որ ես հիմա ավելի դժվարությունները իմ ընտանեկան, անձնական հաղթահարելով, դա ես ինչի եմ անում, որովհետեւ ունեմ քաղաքացիական գիտակցություն, չէ՞, որովհետեւ համերաշխ չեմ այդ ամեն ինչը։ Ես ում անեմ մնացած մարդիկ չեն համերաշխ։ Եթե իրանք որևէ այլ մեկը չունի այս նույն ակտիվությունը, նույն ոգևորությունը, նույն մոտիվացիան, դե այդպես մնաց ոչ մի հավ իր մահով չի մեռը։ Մորթ։ Ամեն մեկին իր մեկն ասում է, էսի հələ ձույ է ածում, էսի հələ թող մնա մարդ կգա նոր, էսի, բայց մորթում է։ Եթե հիմա ամեն մարդ ինքը պիտի ընտրի, ինքը մարդ է, թե հավ։ Եթե ինքը ընտրում է հավի կոնցեպցիան, ասում է դե հիմա կերակրում են Ադրբեջանի տարածքով ցորեն են բերել, լցրել են, ես կուտեմ։ Եթե ինքը ուտում է, սպասում է թե իրեն եւ կմորթեն։ Իսկ այն մարդը, որ ոչ թե հավի կոնցեպցիայով է ապրում, այլ քաղաքացու, քաղաքացիական գիտակցության, ինքը հանրային իշխանության ապօրինությունների հետ ոչ թե հաշտվում է, այլ բարձրաձայնում է դրա մասին։ Երբ որ բարձրաձայնում է, նաև խնդիրների լուծում է։ Դե գուցե դա մեր ժողովրդի իշխանության մասին պատկերացումներից է գալիս, ու գուցե նույն նախկիններն էլ են մեղավոր, որ ճնշել են ժողովրդին եւ ժողովուրդը հիմա չի հասկանում։ Ճնշել են, բայց 18 թվին այդ ճնշվածները չէին էլ, է։ Դե ճնշվածությունից դրդի։ Բայց հիմա ասում եմ մանամ այն մարդիկ, որ 18 թվին անհամերաշխություն ունեին, ես անկեղծ ասած այդ ժամանակ որոշակի նաև առողջության տարեր էի տեսնում այդ process-ը։ Ես ասում եմ, քաղաքացիներ են, բացասական երևույթներ են տենում մեր հասարակության մեջ, քաղաքացիական դժգոհություն են անում։ Այսինքն ինչի՞ց են դժգոհում, կոռուպցիայից։ Անարդարությունից, կոռուպցիայից, շատ բաներ։ Իրանք մտածում են, որ պիտի նախագահի աղբերը կոռուպցիայով չզբաղվի, ազգային ժողովի նախագահի աղբերը զբաղվի։ Իրականում բան չփոխվեց, հարցը դա չի։ Իրանք ասում են, այ մարդ ինչի է պաշտոնյայի ազգականը միլիոներ աշխատի, թող կնիկն աշխատի։ Թող մի հատ հիմնադրամ բացի, միլիոններ աշխատի, շրջագայի մեր այդ էին ուզում, բայց եթե այն երևույթի նկատմամբ իրանք դեմ էին, այս մի երևույթի նկատմամբ ինչա, այսինքն այնց ասում են, էսն չի ենթադրենք Տարոն Մարգարյանի աներձակալի падգամավոր, თუ Նիկոլ Փաշինյանի աներձակալի падգամավոր, ինչի էս ինչի տղանալի падգամավոր,
Թո Նիկոլ Փաշինյանի աղբոր տղան էլի падգամավոր։ Բայց Էդգար Մարդուկենիկ Տոլեն падգամավոր։ Չեն ուզում եւ մի քանի անգամ դրսեւորել են իրենց դժգոհությունը նույն ընդդիմության կազմակերպած բազմաթիվ հավաքներին, ցույցերին, ակցիաներին գալով, մասնակցելով եւ ամեն անգամ ընդդիմությունը ճանապարհում են մարդկանց տուն, ինչ պետք է անեն։ Սովորական քաղաքացին ինչ պետք է անի։ Իհարկե ընդդիմադիր քաղաքական գործիչների գործողությունները այս վերջի շրջանի արդարացում չունեն, ես ինքս նույնպես քննադատաբար եմ դրան վերաբերում, նաեւ հենց այս պահին, որ իրանք իրենց ֆունկցիոնալ պարտականությունը չեն կատարում նաև ընդդիմադիր падգամավորները impeachment-ի գործընթացում, անգամ այն դեպքում, երբ որ իրանք մեր երկարատև աշխատանքից, պայքարից, բարձրաձայնումներից հետո գոնե ֆորմալ իմաստով միացել են նախաձեռնությանը, բայց ֆունկցիոնալ իմաստով իրանք այդ նախաձեռնությունը առաջ չեն մղում, չեն իրենց ջանքերը ներդնում, որովհետև սաղ էլ հաշտվել եմ, մտածում եմ, որ պետք է գնան հետը ընտրության, դե թող գնան, ինչ ասեմ։ Կեթան կտենան ինչ ալնելու էլի։ Դե ասեք հիմա էլ այրև, հիմա բանում վաղ շաբաթում ընտրություն է, չէ՞։ Մի հատ կլյազնիկի ուղարկում են կաթողիկոսի եղբորտուն, ասում են ժամ 4-ին հանրավակա։ Կգաս են ասում չէ չեմ գա, ահա։ Բռնեք դատեք ասում, խոչեն դոտես կարողությանը։ Ասած չեմ գալի ձեր հանրավակին։ Դե թող գնան ընտրության։ Հարցը, ընդդիմության այս ներքին գզվրտոցները Քոչարյան Սերժ Սարգսյան, ճամբարների ինչ իմաստուներ ըստ եւ արդյոք դա էլ չխանգարեց, որ մարդիկ ի վերջո միանան, որովհետեւ նույն ընդդիմադիր մարդը նայում է, ասում է, այս մարդիկ անգամ իրար չեն կարողանում լեզու գտնել, ինչ պետք է անեն։ Դա իհարկե այն դաշտը, որը կոչվում է ընդդիմադիր, այն մարդիկ, ովքեր որ կոչվում են ընդդիմադիր, նրանց մեջ ցանկացած ներքին լարվածություն, մանավանդ իրանց թիմակիցների մակարդակում, որոնք ինքնաարտահայտվելու, դրսևորվելու խնդիր ունեն, դա ինձ համար տհաճ է, իսկ գործընթացի իմաստով վնասակար, որովհետև մարդիկ պիտի գիտակցեն, որ սա քաղաքական դասական պայքար չէ, որ սես գաղափարներով դուք թիմակիցներով բանովեթաց ներկայացնես, սա ազգային ազատագրական պայքար է, եթե բոլորը այստեղ իրենց ջանքերը չմեկտեղեն, բոլորն են դուժելու դրանից։ Եթե հիմա իրանք իրար նկատմամբ ատելություն ունեն, երբ որ Նիկոլ Փաշինյանը իրանք տեղափոխի Բաքվի բանտախոց, ոնց որ տեղափոխել է Արցախի նախագահներին, այնտեղ ստիպված կլինեն համերաշխություն ցուցաբերեն իրար նկատմամբ։ Իսկ որպեսզի իրանք այնտեղ չհայտնվեն, իսկ իրանք այնտեղ չպիտի հայտնվեն։ Իրանք հիմա պետք է համերաշխություն ցուցաբերեն, այլ ոչ թե այդ խցում։ Իսկ որ համերաշխություն ցուցաբերեն, կարող է նաև արդյունքել ունենան։ Դու Սերժ Սարգսյանի թիմից չես, Ռոբերտ Քոչյանի թիմից չես։ Օրինակ Ռոբերտ Քոչյան թիմ չունի, որ ես ինչ-որ թիմից եմ, Սերժ Սարգսյանն էլ հանրապետական, ասենք իր թիմ ասածը դա ֆորմալ տեսք ունի, դա հանրապետական կուսակցությունն է։ Ես հիմա այս պահին կուսակցության անդամ չեմ եւ կուսակցության անդամակցությունը իմ սառեցվել է դեռևս իմ դեսպան եղած հնարավոր է նորից լինես։ Չեմ, եթե օրինակ այս վերջի շրջանում ես չեմ վերականգնել իմ անդամակցությունը, ելի հենց այդ ընտրական քաղաքական process-ներով, այսինքն հանրապետական կուսակցության ես որ անդամակցել եմ, ես բանով կարիերիստական մղումներով չեմ անդամակցել։ Ես կուսակցության անդամակցելուց հետո պետական պաշտոն ստացել եմ 5 տարի հետո։ Գաղափարական։ Իմը գաղափարական համոզմունքներից ելնելով, այդ իմաստով իմ գաղափարական համոզմունքները չեն փոխվում, այսինքն այն գաղափարական արժեքային հիմքը, որի վրա գործում է հանրապետական կուսակցությունը, ես հիմա կիսում եմ։ Ոսկե վերաբերում է պահպանողական գաղափարախոսությանը, Նժդեհյան ուսմունքին, իր բնույթին, կուսակ ծրագրային մոտեցումներին, ինձ համար դրանք շարունակում են անփոփոխ մնալ։ Ինձ համար ես չեմ կիսում կուսակցության քաղաքական որոշումները։ Օրինակ ասենք 18 թվին ընտրություններին մասնակցել են, ես չեմ մասնակցել։ 21 թվի ընտրություններին իրանք մասնակցել են, ես չեմ մասնակցել։ Ես ոչ պատգամ։ 26 թվին որ մասնակցեն։ Չեմ մասնակցել։ Շնորհակալություն Էդգար։ Այսինքն կմասնակցեմ, եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանը չլինի։ Հա, այսինքն հնարավոր է լինի նման բան։ Եթե ընտրություն էլ, եթե վարչապետը Նիկոլ Փաշինյանն ալելու ընտրություն չի, եթե ընտրություն չի, ինչի մասնակցես։ Եթե օրինակ Ալեն Սիմոնյանը լինի։ Դե Նիկոլ Փաշինյանը որ չլինի, Ալեն Սիմոնյանը Նիկոլ Փաշինյանը անձին նկատի չունի։ Վարդաշեն կլինի երևի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։
Հարգելիներս բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, լայքեք, կոմենտներ գրեք, թե ում կուզենայիք տեսնել անալիզ TikTok-ի շրջանակներում որպես հյուր, ինչ հարցեր կուզենայիք, որ քննարկվեին, ինչպես նաև աջակցեք մեզ Patreon եւ Donation Alerts համակարգերի միջոցով, դա մեզ շատ պետք է, որպեսզի կարողանանք պահպանել այս չեզոք օբյեկտիվ հարթակը եւ ել ավելի զարգացնենք։ Շնորհակալություն եմ հայտնում նաև մեր հովանավորներին, Կրեպերի սրճարանի եւ Ֆինապ հաշվապահական ընկերությանը։ Լավ մնացեք, կհանդիպենք։